Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրապարակել է զրույցներ պետության մասին շարքի երկրորդ տեսանյութը։ Բարև ձեզ, սիրելի քաղաքացիներ, պետության մասին առաջին զրույցի ժամանակ ես անդրադարձա եւ արձանագրեցի, որ ժողովրդավարական պետության կամ ժողովրդապետության հիմքը քաղաքացին է։ Եվ քաղաքացին ձևավորվում է այն պայմաններում, երբ նա գիտակցաբար այսպես կոչված բացարձակ ազատության գաղափարից որոշակի նահանջ է կատարում եւ կամավոր կերպով կատարում է իր ազատության որոշակի սահմանափակումներ։ Եվ ահա, եթե պատկերացնենք ազատությունը եւ ազատության սահմանափակումները որպես ուղղահայաց եւ հորիզոնական առանցքներ, ահա այդ առանցքների հատման կետում առաջանում է իրավունքը, բայց այսօր ես ուզում եմ եւս մի կոմպոնենտ ավելացնել, արձանագրելով, որ այդ հատման կետում առաջանում է նաեւ պարտականությունը, եւ այսօրվա իմ ասելիքը հետեւյալն է, որ իրավունքը իրականում պարտականության հայելին է կամ պարտականությունն է իրավունքի հայելին, դրանք փոխադարձաբար են, որովհետև այն, ինչ իմ պարտականությունն է, ուրիշի իրավունքն է, կամ այն, ինչ իմ իրավունքն է, ուրիշի պարտականությունն է, եւ այս բալանսի հավասարակշռության մեջ պետք է գոյատևի, գոյություն ունենա։ Ներկայացնենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը սահմանադրության, խաղաղության, լեգիտիմության եւ յուրաքանչյուրիս առաքելության մասին։ Դրա համար մենք պետք է արձանագրենք նաև, որ մեր այս քննարկումները իրանք տենց մեր արտահայտած մտքերը իրանք անթերի չեն, իրանք կատարյալ չեն, իրանք դեռ պետք է հարկվեն։ Ես ամենասկզբում էլ ասացի, որ ինչ որ ասում եմ, դա հլը հումա, ես վստահ չեմ դրա մեջ, տենց է ճիշտ ձևակերպումը, թե նենց է ճիշտ ձևակերպումը, բայց մենք այս պետք է խոսենք, որպեսզի մենք հասկանանք, սա շատ կարևոր է, ինքը իր բոլոր պարամետրերով մենք թեման պետք է հասկանանք։ Եվ ուզում եմ մենք արձանագրենք, որ մենք ինչի ենք հիմա այսպես ասում եւ ինչի ենք սա համարում ամենակարևոր հարցը, որովհետեւ այս մեր հայրենիքի եւ երկրի նկատմամբ կան նկարտումներ, կան նկարտումներ, եւ մենք տեսնում ենք, որ պաշտպանական են համակարգերը, որ մենք ունենք, որով մեր հույսը եւ հաշվարկներն են, որ պաշտպանական համակարգերով մենք պետք է ապահովենք այս տարածքի անձեռնմխելիությունը, այդ համակարգերը չեն աշխատում։ Եվ մենք հիմա պետք է գտնենք լուծումները, թե ոնց ենք մեր երկրի անվտանգությունը ապահովում։ Ընդ որում, ես այսօր դասախոսության ժամանակ էլ ասացի, երբ որ մենք անվտանգություն ասում ենք, առաջին միանգամից ասում ենք բանակ, բայց բանակը պետք է վերջում ասենք, որովհետև երբ որ բանակը մտել է գործի մեջ, այդ նշանակում է վերջ, արդեն ամեն ինչ ավարտվել է եւ արդեն գործը բանակինն է։ Եվ մենք ասում ենք, այս խոսակցությունը սկսում է նրանից, որ մենք ասում ենք մեր անվտանգությունը ապահովելու համար մենք պետք է մեր լեգիտիմության գծերի վրա կանգնենք, իսկ մեր լեգիտիմություն գիծը մեր միջազգայինորեն ճանաչված սահմանն է, որպեսզի որևէ մեկը մեր դեմ հարձակումը արդարացնելու հնարավորություն չունենա։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Հունաստանի դեսպանին, մանրամասները տեսանյութում։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Հունաստանի անկախության օրվա կապակցությամբ ընդունել է Հայաստանում Հունաստանի արտակարգ և լիազոր դեսպան Խրիստոս Սոֆիանոպուլոսին։ Շնորհավորում եմ անկախության օրվա կապակցությամբ։ Մենք Հունաստանի հետ հաստատել ենք ջերմ հարաբերություններ, եւ դա պայմանավորված է եղել հենց նաեւ մեր պատմությամբ, մեր սկզբունքներով եւ համոզմունքներով։ Եվ այսօր ես ուզում նաև շնորհակալություն հայտնեմ այն աջակցության համար, որ մենք ստացել ենք Հունաստանի կողմից այս տարիների ընթացքում, եւ առանձնահատուկ հատկապես վերջին տարիների ընթացքում, երբ Հայաստանը մեծ դժվարությունների մեջ է գտել, դուք եղել եք մեր կողքին եւ շարունակում եք աջակցել մեր այս դժվարությունները հաղթահարելու ժամանակաշրջանում, եւ ես համոզված եմ, որ մեր համագործակցությունը եւ հարաբերությունների այս որակը շարունակվելու է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին է ներկայացվել ռազմաարդյունաբերության կոմիտեի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանին է ներկայացվել Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ռազմաարդյունաբերության կոմիտեի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը։ Այս մասին տեղեկացնում են կառավարության մամուլի ծառայությունից։ Վարչապետին զեկուցվել են կոմիտեի կողմից նախորդ տարվա ընթացքում իրականացված աշխատանքները, մասնավորապես ռազմաարդյունաբերական համալիրի կարողությունների զարգացման, տեղական ձեռնարկությունների հետ համագործակցության, ոլորտում ժամանակակից տեխնոլոգիաների ներդրման և այլ ուղղություններով։ Վարչապետ Փաշինյանն ընդգծել է ոլորտի ռազմավարական նշանակություն ունենալու փաստը և կարևորել կոմիտեի արդյունավետ գործունեությունը ռազմաարդյունաբերական կարողությունների սպառազինության և տեխնիկայի արտադրության շարունակական զարգացման և առկա ներուժի ընդլայնման համատեքստում։ Այսօր ազգային ժողովում պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի ժամանակ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները մի շարք հարցեր են բարձրացրել։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Այդ ցուցիչը գրած պահվող անձանց վերաբերյալ աչքի այսպես դառնես այն պատճառով, քան որ նոր գրադատավարական օրենս գրքով բավական նոր խափանման միջոցներ էին նախատեսել, դրա համար այդ աճը թվի բան պահվող անձանց զարմանալի էր, և դուք խոսեցիք, որ քրեակատարողական հիմնարկներում կատարվող փոփոխությունը դեռ ռեֆորմային չեք համարում, բայց վարչական ներքին վարչարություն կադրերի ատեստավորում ևս նախատեսում է, ես խնդրում եմ գյուրց ընկերներս էլ բարձրացրեցի նաև պահպան պայմանները բարելավման վերաբերյալ, որով որոշակի գործողությունները ևս լինեն այդ առաջնային հարցերի շրջանում։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ինչպես պարոն Ազարյանի հարցադրմանը արձանագրում էի, որ հիմնական մեր թիրախը լինելու է նոր բանտի կառուցումը, արդեն այսօր կարող եմ ասել, որ Աբովյան Կոտայքի մարզում Աբովյան քրեակատարողական հիմնարկի կողքը, նաև Սևան քրեակատարողական հիմնարկում է նախատեսվում կառուցել նոր մասնաշենք, Սանրաձև բանտային համակարգի մեկ կորպուս, բայց միևնույն ժամանակ նաև բյուջեով ենք նախատեսել, նաև փորձելու ենք դոնորներ ներգրավել, որպեսի եղած 10 ԿԿՀ-ներում բարեփոխումներ իրականացնենք, միջև որ 2-3 տարվա ընթացքում հնարավորություն լինի այդ նոր մասնաշենքերը իրականում ավարտին հասցնել։ Կոռուպցիայի դեմ պայքարի օրենսդրական փոփոխությունների արդյունքում 1%-ը այնքան էլ բավարար արդյունք չէ։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Իմանալ, առաջինը վերաբերվում է Transparency International-ի միջազգային հեղինակավոր կազմակերպության հրապարակած կոռուպցիայի ընկալումը 2023 թվականի վարկանիշին, համաձայն որի Հայաստանը 62-րդ տեղում է, այսինքն անցյալ տարվա ամբողջ ընթացքում ընդամենը անցյալ տարվա համեմատ 1%-ով է ավելացել։ Ձեր կարծիքը կցանկանայի իմանալ, քան որ բավականին շատ օրենսդրական փոփոխություններ են կարել ես առումով, և միշտ հաշվի են կարել են փաստը, որ կոռուպցիայի դեմ պայքարը պետք է լինի առաջնահերթը, սակայն կարծում եմ ես 1%-ը այդքան էլ բավարար չի 1 տարվա համար։ Երկրորդ հարցս էլի վերաբերվում է քրեակատարողական հիմնարկներին։ Քրեակատարողական հիմնարկներում պահվող անձանց թիվը նախորդ տարվա համեմատ ավելացել է 188-ով, ցեկություն բերված տվյալների, ես կցանկանայի ես հարցով իմանալ, այսպես դրական լույսի ներքո է ներկայացված այս 188-ը երևի թե, դա ինչի հետ է պայմանավորված, նոր հանցատեսակներ են ավելացել, թե բացահայտման գործիքներ են ավելացել ավելի շատ, այս պահին այսքանը, սիրկսը։ Նախ ի գոհունակություն այն հանգամանքի, որ մեր հակակոռուպցիոն կոմիտեն և քնչական կոմիտեն շատ ավելի լավ են սկսել գործել, դրա հետևանքով է, որ մեր հանցագործությունների բացահայտման ցուցանիշի կտրուկ աճ ունենք, ինչի արդյունքում է, որ այսպես ասած ավելի շատ մեղադրյալներ են հայտնվում թե պրոցեսներում, ինչի հետևանքով է, որ ունենք ավելի շատ վարչական հսկողության տակ գտնվող պրոբացիայի շահառուներ, նաև տնային կալանքի պրոբացիայի շահառուներ, այսինքն երբ որ քրեաիրավական մեխանիզմը սկսում է լավ աշխատել, դրա հետևանքով գնում են ավելի շատ բացահայտումներ, ավելի շատ գործեր։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։